Պատրաստում ենք։ Վանիլկովը, հրահիչկի, կասենց աման, 210 գրամ, այր, 80 գրամ, ունկույզ, 80 գրամ, շակալի պասի, իպունցի խա, մեկ տնտուս, միատ դեմնի ջեգուց, այր 70 գրամ կարակ, Միտու վայմին, Վանիլին։ վայրի, Վանիլին։ վալիլի, Լավ լցրա։ Հիմա դեկովը խողում ենք։ Հիմա դերկրում խրամ ենք։ Մաման, խմրալունց ենք, դներենք սահարը։ Շատ փափուկ խմոր է, իրան դնում ենք սառնարանում։ Եթե նույն օրն եք պատրաստելու, ուրեմն սառցարանում 2 ժամով, եթե հաջորդ օրը, ուրեմն կարող հանգիստ թողեք սառնարանում մի օրով։ Սառցարանից հանում ենք եւ կիսում ենք մի քանի մասի։ Կիսած կտորները այսպես գլորում ենք։ Ինչ անդեք։ Լևոն գլորի։ Ու ստանում ենք այսպիսի պատկերներ։ Թխում ենք 160 աստիճանի տակ 15 րոպե։ Մանի մեջ լիցում ենք ճաքարի փոշի։ Վանիլին։ Լավ խառնում ենք ու երբ որ հանել ենք թխած քաբլիկները գազօջախի մեջից պետքա տակ-տակ թաթախենք մեջը, որ հասցնի գտնի։ Շատ տոք է։ Ինձի չի թվում։ Վերցնում ենք թխված քաբլիթը եւ գցում ենք շաքարի փոշու մեջ։ Մի փոքր թաթախում ենք ու տեղափոխում ենք ափսեի մեջ։ Լեցրա վրան։ Պետր, Պետք չէ։ պետր ռոչ։ Ահա եւ համը խմորեղենները, թխված քաբլիթները կամ էլ շաքար չորակները պատրաստ են։